ուրիշ բան է, որ առանձին պատգամավորը, ինչպես ասացի, ինչ-ինչ երևույթներից, իրավիճակներից ելնելով դժգոհություն ունեի, եւ այդ դժգոհությունը արտահայտեցի։ Հիմա եթե արտահայտման ժամանակ ինչ որ բառ կամ արտահայտություն այնպեսի չի եղել, որ ասենք որ մեկին դրանք են, դա բոլորին այլ բան։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես այդպիսի հրահանգ կամ այդպիսի որոշում սակցիա մոտ չի եղել, չկար, եթե լինեն ես անպայման կինեմ։ Ճշտող հարցը